Parev, Rammetek. Parev. Rammetek, Mer, Radarak, Çaduna. Anunuz Nıvar Taşçı. Uramın ara sıra darak çadun gazma gaributenen meknem antamnem. İragan tüyan meç yes aşa gerdim. Boğaz içi hamasaran meç. Ve batmutyan vura gaşhadim. Yevnunisk ara sıra darak çadun kirkeru badras tutyan gımasnaktim. Nıvar topol sahaye. Hayrı cınvele Sebastiyayım. 10 տարեկան էր, երբ ընտանիքով տեղափոխվել են Ստամբուլ. Նվարդի մայրը Պոլսում է ծնվել, տատիկը Անկարայից էր. Նվարդը վերջերս է սկսել աշխատել Արաս հրատարակչատանը։ Դա մենք թե հայերեն, թե թուրքերեն քրքեր կպատրաստենք։ Մեզ ամասնությունը թուրքերեն է, բայց որոշ չափը գա որ հայերեն քրքերով ալ սպավում ենք։ Մեր հրատարակչատունը հիմնված է 1993-ին։ Ես 3-4 տարի եղավ, բայց ամբողջ օր չէ գերտամ գուկամ, որովհետև ամեն կսալ երկրորդական, երրորդական կորձեր ունենք։ Ասենք թե քիրք մգուկա, այդ քիրքը երբեմն բադրաստի շատ մոտ քիրքեր գլան, գրնալալ թարգմանված, գրնալալ ուղագի այդ լեզվով հայերեն կամ թրքերեն քրի առնված։ Եվ այդ քիրքերը գգարոդի մեմը լավ մը ընթերցումի, որովհետև կարգմ փոփոխությունների գրնա գարոդիլ։ Այս քիրքը մեր վերջի հրադարագությունները մեկն է, որ փունը ասկե 20 տարի առաջ ֆրանսերեն լեզվով հրադարակված է Ֆրանսայի մեջ, ուրեմն մենք քանի մը ամիս առաջ ասիկա թրքերեն լեզվով կորձը լմնցուցինք և հրադարագեցինք։ Այս քիրքի պատմությունը իրականության մեջ կամ պատրաստությունը Ռեյմոնդ Քևորքյան անվան Ֆրանսա ապրող և պատմության հետ սպաղող մեկ բարեկամի կողմ է կատարված է։ Ինքը Նուբարյան քրատարանի հիմնադիրներեն դերներեն մեկն է, այսինքն, և բավական աղբյուրներ ունի իր ցերկիդակ, և այդ աղբյուրների օգնությամբ այս քիրքը մեջտեղ հանած է, և հոստեղը գրնակ տեսնել 1915-ի առաջ վա ասենք ժամանակի Անատոլիայի մեջ ապրած հայերու համար ծևոմը կարդեսմը գուդա, այս կարդեսի մեջ ինչեր գտեսնենք, թե ամեն մեկ քաղաքի փնագարանների պատմությունները և թե այդ պատմությունները ասենք մեր աչքի առջև դվող պատկերները և գարգմը թիվեր, ստատիստիկներ, այսինքն քանի հայ կար, որքան եկեղեցի կար և այլն, ակադեմիսյանները ասենք, համալսարանցիները արդեն որոշ չափով գճանչնային այս քիրքը ֆրանսերեն լեզվով և շատ անցեր կար, որ գսպասեին, որ թրքերենի ալ թարգմանվի և պատրաստվի։ Այսինքն միայն թարգմանության կորցումը չէ, այդ թարգմանությունը շատ մեծ ուշադրության գգարոդի, շատ ձանր պատրաստության գգարոդի։ Արաս հրատարակչության գրքերը կարելի է գտնել Թուրքիայի գրախանութներում, երբեմն դրանք բաժանվում են նաև դպրոցներում, գրքերը կարելի է գնել նաև հենց հրատարակչատանը։ Այո, հոս աշխատելու ամենեն աղբոր գողները մեկը այս սուրժի ժամն է, կեյփը կարևոր բան է։